Փետրվարի 29-ին օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ ցուցարարներին պետք է բաժանվեն մեծ քանակությամբ հրազեն, նռնակներ, պայթուցիկ նյութեր, մետաղյա ձողեր և մահակներ։ Տվյալներ կային, որ մարտի 1-ին մայրաքաղաքում պետք է ձեռնարկվեն սադրիչ գործողություններ, հրահրվեն զանգվածային անկարգություններ։ Նույնպիսի օպերատիվ տվյալներ են ստացվել նաև ազգային անվտանգության ծառայությունում։ Ոստիկանության աշխատակիցներ այդ նյութերն արգրավելու և իրավիճակը վտանգա ձերծելու նպատակով ցուցարարներին կոչ արեցին համապատասխան զնություն կատարելու հնարավորություն տալ։ Սակայն կոչին անսպասելիորեն հաջորդեց նստացույցի մասնակիցների հարձակումը ոստիկանների վրա։ Օրնախախտերի ագրեսիվությունը աճում էր։ Ստեղծված իրավիճակի անկախատեսելությունից և իրավախախտումների բնույթից ելնելով, օպերատիվ որոշում կայացվեց օրենքով նախատեսված շրջանակներում համապատասխան միջոցներ ձեռնարկել։ Իրավախախտները սկսեցին դիմադրություն ցույց տալ մահակներով, սուր ծակող կտրող գործիքներով, մետաղյա ձողերով։ Բախման հետևանքով ոստիկանների մեջ կան վիրավորներ, որոնք տեղափոխվել են հիվանդանոց։ Զնությամբ օպերայի հրապարակում հայտնաբերվել է 2 հատ ձայնալուսային նռնակ, 10 հատ F1, RG42, RGD5, AP92 տեսակի նռնակներ պայթուցիչներով, TT ատրճանակ 1 հատ, իսպանական ատարության Աստրա ատրճանակ 1 հատ, չեխական ատարության 6-35 մմ տրամաչափի ատրճանակ 1 հատ, ավտոմատի լիցքավորված պահունակ 2 հատ, 1 հատ 200 գրամանոց տրոտիլային պայթագլանիկ, մուվ հարվածային մեխանիզմ 1 հատ, 7.62 մմ տրամաչափի փամփուշներ 25 հատ, կարաբինի փամփուշ 25 հատ, 1 տուփ 30 հատ 5.45 մմ տրամաչափի փամփուշ, գազի բալոն 13 կիլոգրամ կշռով վրան գրված քլորոդիկլոմեթան, մեծ քանակությամբ երկաթե ձողեր, փայտե մահակներ, 2 հատ ներարկիչ օգտագործված, 48 հատ տրիստալին տեսակի հոգեմետ դեղահապ, 10 հատ ցիկլադոլ, մի քանի տասնյակ երկաթե ամբրաններից պատրաստված ոզնիներ, 1 կանիստր բենզին և դյուրավար հեղուկով շշեր։